Bıl ahbora hu xilung ahbora haketen. İlele çilel min bıl ahber, minel min xilung ahber. İstahan kinatselel min takavari çoban nimetal. Hu aman vaxtel hatsnen hetnen tanımın ilel. Min vaxt mıtnan kitelen hats daralçın. Xilung ahber nasala, bıl ahber, du kina hatsber, yes isteg veçxarnen pahem. Sakinatsela hu pereli stegı arevaylal. Kmakin ver yeşala tesal şohkı ınkats kmakin, gülohı türür talav asalata, ınde hı, hinça, hinçı sozum. Ver ink gülohı türür atıval, şohkin gülohı türür ayıkal. Min hatsı tıvala üran, hu minçev ahboru koşta hatsı istehen cınelav, loh gılhı çırala. Yekala ahber nasala, hora hatsı, Asalata, ընդե մարտիկը օզեցին տվի յուրանց։ Խելուն ղախբերն ասала. Դու վեճ խառնեմ պահի, ես քինամ հաց բիրեմ։ Էսպել ղախբերը քինացала մին տանձի երիլալ, շղահարալ։ Էծերը հու ոչ խառնեն եկալ են կերալ։ Պել ղախբերը ընդաղան ասала. Իմ փայես պահեցեք։ Սահանք է գիտացալ չնտա ինչ ասում։ Հելա ասала. Իմ փայես էլ պահեցեք։ Էսպել ախբերը վեր ստհենց շատա ասալ, մին դոնում որ շղահարալա, մին ինգյալա էցին պոզը, ասալա, յարադանիդ մատաղին եմ, իմ փայս պոզիտ պտկեն ես պահում, վերա եկալ ստհանց լողջին կտորալ, էդ էցին պահալ։ Ախբերը եկալա ասալ, հորավը չխարնեն, ասալա թա, են գդար տանձ է մոտացրալ, վեր հենեն կեպնեն քյոք ծծաղելիս։ Քնած հլա տեսալ կտորած հու կերքնեն պեց։ Ասալաթա, ստրա եշի, ես խես ստհեն ծրալ։ Դե եկ տանենք, դյուզումը տիզ տանք։ Քնանք մեր դուլլուղնեն, ինք ունենք։ Նա էլ ասալաթա, ընդե հա։ Քնում են վեր ոչխարնեն տանեն։ Պել ախբերը զորավայնում, տասը տասներկու շիլակումա, դյուզ բերում դյուզը։ Ետ նա քնում են թագավորին ասում, Աղա, մեր դոլլուղը տո, վեր մունք քինանք, չունքի վեր մեր շենիցը մարդա եկալ թա, քուհար, քումար մերալ են։ Եկ, թագավորը հրցրալա թա, հորա ոչ խառնեն։ Ասալա թա, ընդե հեն դյուզումը նստոտած, թա, նստեցեք հաց կերեք, վեր դոլլուղնետ տամ։ Հաց օտելիս տեղը խելունք ախբերը խե շատ շուտ-շուտ է հաց կերալ։ Պել ախբերը ետա տարալ ասալ, Խե, խե շուտ շուտ ես հաց ուտում։ Ես տասը ոչխար շիլակ եմ դյուս բերեմ, դու մինը համել շուտ շուտ ես հաց ուտում։ Նա էլ ասալա թա, կմատաղ, ճանս կմատաղ, լող քեզինի, ես օզում չեմ, թա գլա խոսես ոչ։ Ստհենց թողացալ չի թա հաց ուտի։ Ետ նամ վեր հաց կերալա, բրծալ, քնացալ են վեր դոլուղնեն ինք առնեն։ Դոլուղնեն ինք ընկալալ, Քնացալ յուրյգունը մին կարան։ Էն կարանումը տեսալ են մին արջի բյուն։ Էս արջիս էլ լկուտնե ա իլել։ Էս արջի երակացալ ասալ, «Պարով, պարով, ձեզ օտլ չմ, ամա թավերիմ լկուտնես լղծնեք»։ Նահանք էլ ասալ են թա, «Լավ»։ Էս խելուն ախբերը մին օր լղծրալա, նոբաթը ընգելա պել ախբորը։ Պել ախբերը Լուկուտնեն ածալա գզղանին մեջը իբ տվալ։ Խելունք ախբերը հու արջ ախբերը վեր վրսըտեղից ետ դեռնալիս են իլել։ Խելունք ախբերը ասալա, արջ ախբեր, ես քինամ լղծնեմ, դու էլ ըտեղ վերսրա։ Ասալա թա, լավ։ Նա եկալա ասալ, պել ախբեր, լղծրալըս, թա, ընդե են հանգին լղծրալըմ, վեր հենեն կեպնեն քյոք ծիծաղելիս։ Քնած հլա տեսալ, վեր իբ տված, ածած կարպետին տակը, ասալա, ադա, ես ինչը սրալ, դե վերը տհենց ատարավ, եկ փախչենք քինանք, փախալ են քինացալ մին օրանա ճաղած։ Արջը եկալա տեսալ, լկուտնեն սպնոտած։ Մանկյալավ քինացալա ճաղացին տորնը թակալ, խելունք ախբերը եկալա պյացալ, պել ախբերը մին ճղցպեղ արճաշինալ, տրալ ճղացին քարին իրա։ Արջը խելունք ախբորը պտկից նակացալ, ասալ թա, «Լհատուս իմ ճտերս սպնոտալ»։ Աստեղ կոխ եմ բռնալ, լհավր կոխ եմ բռնալ։ Պել ախբերը ասալա թա,
Adamin kohkitsa parne ye, adamin kohkitsa parne, ճղացին քարավը եկե, խելունք ախպեր ասալա, կմատաղ, ինձ սպանեց, երկաց, նել ասալա թա, դե մին թող վեննը պիլիթիս, ես նրանք կասեմ, մին էլ ասալ խելունք ախպերը, ակմատաղ, ինձ սպանեց, եր, ասալա թա, լհամին թող վեննը պիլիթիս նիկյա, խելունք ախպեր ասալա, ակմատաղ, եր, ինձ սպանեց, ասալա թա, լհա վեննը պիլիթիս նիպիտիկյա, վեր երկենամ, աստվածանի ցայելալ, ինչի ցայելալ, արջին հակյուն, պիլիթին նիա եկալ, բել ախպերը երակացալ արջին մեջ անջղալ, կցալ դոնգուզ լղը, բել ախպերը ասալա, խելունք ախպեր, իմ մար ինձ լիսերնա շինիլ տալու, էս ճղացին քարը լավ լիսերնա, երոնեմ տանեմ, երոնելիս ետը քնացել են ուրուգնո մին տան ծիծար գտել, խելունք ախպերը երայլար տան ծիծարը, բել ախպերը ասալա, դու երեսինում, ես երջինիմ, օզացալա թա երինի, ճողնը կոտրալա ճղաց քարին ծանդրությունիցը, վերայնկյալ, ախրը զորավ գիժավ երայլել, մին քարվան եկալա տակին վեր եկալ, բել ախպերը խելունք ախպորը ասալա, գյուզս կյամա, նայել ասալա, բահունցս անում, ասալա թա, գյուզումըմ, գյուզալա քարվանի նրա դարալ, մին էլ ասալա թա, կրներս նղացալա, քարը վերեմ գցում, խելունք ախպերը ասալա, վերես գցում վեր գցի, վերակցյալ քարվանին մարդոցը սպոնոտալ, քշերա վերեն եկալ, խելունք ախպերը փողնը հավաքալ, բել ախպերը յորղան դոշակը, երեն կալալ քինացալ, ուրու գուննել, պսունկու յայլալ, բել ախպերը յորղանումը պտատվալա, ապրալ, ամա խելունք ախպերը երակացալ, մռալին մին ծիիա կպոտալ, մին տումջա կրալ, մին ճոնդը տիրալ ծերքումը, մին ճոնդն էլ պիրանումը, ետնան ծին ռալ, մին արդ, ինքը գյողլու կացալ, արտատարը երի կլխան կանչալաթա, հեյ, հեյ, այցի ատար, ծին արդը ոտիցնիլ մի, նայել խոսացալ չի, չունքի վեր մերաց այլել, արտատարը վազատվալ եկալ մերաց մարդին ընգուջտակին մին լավ թխալ, մերաց մարդն էլ ընկելա ծիին ենղոլը, բել ախպերը եկալա ասալ, հայ շան տղա, խեմ ախպորը սպանեցիր, հուքնացալ են մարդին պկան պրնալ, թա եկ քնանք երկրիս տարին կոշտը, թա կմատաղ, ճանս կմատաղ, իմ տոնս տեղս քեզ մատաղ, քնալ մի արզանիլ, բելը ստրատոնը տեղը ինք առնելիս ետը, երակացալ, քնացալ ուրան հորը տոնը, աստվածանից իրեք խնձոր վերինգնի, մին նասողին, մինը լսողին, մինն էլ չլսողին.